Ամբյոնի մոտ եմ հրավիրում Վահագն Հովակիմյանին, իմ քայլը։ Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, մինչև բուն ասելիքիս անդրադառնալ, ես կցանկանայի անդրադառնալ երեկ այստեղ հարցապատասխանի ժամանակ հնչած պարոն Բագրատյանի ինչեցրած մեղադրանքին։ Պարոն Բագրատյան, ես ձեզ միշտ համարել եմ մեղադրանքին, երբ որ ասում ենք, որ զինվորին ուղղորդել են։ Հասկացելա, ուրիշը ասելա, ուրիշը պարոն։ Հա, այսինքն զինվորն է հասկացել, այո, այսինքն չի եղել զինվորի ուղորդում։ Ես առաջարկում երկխոսությունը դադարեցնել եւ լավ, պարոն Բագրատյան, քանի որ ձեր հայտարարությունը այլ կոնտեքստ ուներ, ես դրա համար պիտի խնդրեի ձեզ, եթե ունեք փաստեր, ներկայացնեք հատուկ քննչական ծառայությանը, եւ մենք բոլորս նաեւ հետամուտ կլինեինք, որպեսզի հատուկ քննչական ծառայությունը պարզել պատասխանատուներին եւ պատասխանության ենթակ։ Բայց եթե դուք իմի ասում եք, որ դուք մեղադրանք չունեք, պարոն Բագրատյան, խնդրում եմ պատգամավոր ելույթն ունենա, հետո դուք կարող եք որևէ ֆորմատով արձագանքել։ Համարենք լուծված խնդիրը։ Լսեք, վերջին, այսպես են, 23 տարիների ընթացքում փաստացի մինչև 18 թվականի դեկտեմբերի 9-ի արտահերթ ընտրությունները Հայաստանում տեղի ունեցել 6 խորհրդարանական եւ 5 նախագահական ընտրություններ եւ 3 հանրաքվե։ Փաստացի բոլոր ընտրություններից հետո ընդդիմությունը բողոքի ալիք է բարձրացրել, հանրության մեծամասնությունը վստահություն չունեցել ընտրության արդյունքների նկատմամբ։ Եվ ամեն անգամ ընտրությունների ավարտից հետո այդ բողոքի ալիքը զսպելու համար, այսպես ենք, մեղադրյալի աթոռին նստացնում էին ընտրական օրենսգիրքը։ Այսինքն մեղավորը պարզում էր, որ ընտրական օրենսգիրքն է։ Ընտրական օրենսգիրքը փոխվում էր, բայց ընտրությունների նկատմամբ հանրության վստահությունը չէր փոխվում։ Եվ ի վերջո տարիները բերեցին նրան, որ այս ընտրական բարեփոխումների արդյունքում ընդամենը փոխվեցին ընտրությունների արդյունքները ձևավորելու, այսպես ասենք, կեղծելու գործիքները։ Ի վերջո ընտրությունների, եթե նախկինում ընտրական տեղամասերում ուղղորդվում էին բռնություններով, լցոնումներով եւ համանման, ասենք, գործիքակազմով, ի վերջո արդեն 17 թվականի խորհրդանական ընտրություններում մենք ականատես եղանք, երբ որ ընտրության արդյունքների ելքը տեղամասերից դուրս, տեղամասերի դիմացն էր որոշվում ինչ-որ գազելների մեջ։ Եվ այնպիսի տպավորություններ, որ այս շրջափուլը հնարավոր չէ ավարտել, բայց 18 թվականի դեկտեմբերի 9-ի ընտրությունների ժամանակ մենք ըստ էության ունենք նույն իրավական դաշտը։ Ունենք նույն իրավական դաշտը, ունենք նույն տարածքային ընտրական հանձնաժողովները, որոնց անդամների մի զգալի մասը երբեմն նախկին, այսպես ենք, տեսագրությունները, որ ուսումնասիրեք, կտեսնեք, որ անձնամբ որոշակի գործառույթներ են արել ընտրությունների արդյունքներ ձևավորելու համար։ Ես չէի ասի կեղծել այդպես մեղադրանք, բայց ըստ էության իրենք շահագրգռված են եղել որոշակի արդյունքներ ձևավորելու հարցում։ Ու այս նույն կազմով, նույն օրենսդրական դաշտի պայմաններում մենք ունեցանք լիարժեք հանրության վստահությունը վայելող ընտրության արդյունքներ, ոչ ոք չբողոքարկեց ընտրությունները, բոլորը ընդունեցին, որ ընտրությունները անցել են ազատ, արդար, թափանցիկ։ Սա ուղղակի մեկ բանի ապացույց է, որ ընտրությունների որակը ոչ թե մեծապես, այսպես ասենք, ոչ թե օրենսդրությունը կամ համակարգն է որոշում, այլ որոշում են քաղաքական կամք դրսևորող անձինք, այն անձինք, ովքեր որ հնարություն ունեն
ոստիկանությանը, իրավապահ մարմիններին, ուժային կառույցներին դա տախալությանը հրաններ տալ կամ չտալու։ Եվ երբ որ մենք ունեցանք մի կառավարություն, որը որ ազդարարեց, որ իր համար ազատ արդար թափանցիկ ընտրությունները վեր են ամեն ինչից, մենք ունեցանք այլևս ազատ արդար թափանցիկ ընտրություններ։ Ես ընտրական գործընթացի հետ կապված այստեղ հաղորդման ընթացքում պարոն Մուկուչյանը կարելի ասել ամեն ինչ ներկայացրեց, թե ինչպես է եղել եւ այլն, բայց մի կարևոր հանգամանք ես կցանկանայի, որպեսզի մենք արձանագրենք Հայաստանի իրապահ համակարգը ամբողջ իր ներուժով, ոստիկանություն, ԱԱՑ, դատախարություն, հատուկ քննչական ծառայություն, բոլորը այս ընտրություններում իրենց պարքը կատարեցին։ Նախքին մեր ընտրությունների ամենամեծ խնդիրներից մեկը այն էր, որ ընդդիմությունը դիտորդները ըստ էության իրավապահի գործառույթներ էին կատարում, փորձում էին կանխել ընտրակեղծիկները, փորձում էին հետամուտ լինել, որպեսզի մեղավորները պատասխանության ենթարկ։ Այս անգամ մեր իրավապահ համակարգը իր ամբողջ այն ինչ որ օրենսդրությամբ դրված էր իրավ կատարեց, եւ նաեւ դա է այս ընտրությունների հիմնական արդյունքը։ Այլևս մեր իրավապահ համակարգը անելու է այն, ինչ որ օրենսդրությամբ իր վրա դրված է, եւ ոչ ոք իրավապահ համակարգին ոչ թևերն է կտրելու, ոչ վերանն է փակելու, ոչ էլ զսպելու է, որպեսզի նրանք իրենց գործառույթները չանեն։ Սա մեր ձեռքբերումն է, եւ կարծում եմ այստեղ նստած գոնե պատգամավորները, ովքեր որ այդ գործընթացի մեջ ներգրաված են, պիտի իրենք էլ փաստեն, որ չի եղել մի ազանգ, որին իրավապահ համակարգը չարձագանքի։ Եվ դրա համար մենք ունեցանք տեղամասեր, որտեղ որ ընտրությունները ամբողջ հանրապետությունը ընտրությունների ընթանումը շատ հանգիստ, տեղամասերի դիմաց չկային կուտակումներ, չկային այն խմբավորումները, որոնք որ նախորդ ընտրություններին կանգնած տեղամասերի դիմաց ուղղորդում էին, չկային տեղամասերի ներսում ուղղորդող անձինք, բոլորը անհետացել էին, որովհետև իրավապահ համակարգը աշխատում էր։ Բոլորը, այնպես ասած, բնից ոչ ոք դուրս չէր գալիս։ Հիմա մեր ապագա անելիքների մասին, մեր ընտրական համակարգը ըստ էության լուրջ բարեփոխումների կարիք ունի, եւ դա պետք է անենք մենք բոլորս միասին, եւ արտախորհրդանական ուժերի եւ քաղ հասարակության հետ միասին։ Մենք պետք է ի վերջո ստանանք ընտրական օրենսգիրք, որը ամբողջությամբ կապահովի նաեւ ապագայում մշտապես ազատ արդար թափանցիկ ընտրությունների անցկացումը։ Այս տեսանկյունից ես ինչու եմ երեք հարցնում ընտրացուցակների մասին, թե ընտրացուցակների այդ մաքրման համակարգը։ Այդ համակարգը ժամանակին մշակվելա միջազգային դոնորների կողմից ֆինանսավորմամբ, բայց չի ներդրվել, եւ դա նաեւ մեր պարտականներուն ներդնել այդ համակարգը, որովհետեւ մի քիչ աշխատատար է լինելու, բայց մենք պետք է ունենանք վերջը ընտրական ցուցակ, որ հստակ իմանանք այդ ընտրական ցուցակում ներառված մարդիկ բոլորը Հայաստանում են, կամ գոնե այսպես ասենք, այլև երբեմն վերադառնում են, ընտրություններին կարող են գալ։ Ինչևէ, ես ցանկանայի բոլորիս եւս մեկ անգամ այստեղ ներառված երեք խմբակցությունի երեք քաղաքականին շնորհավորել, որ մենք ունեցանք նման ընտրություններ, որ մենք բոլորս այստեղ նստած ենք եւ գիտենք, որ արժանի նստած ենք, այսինքն մենք ոչ մեկի ձայնը ոչ խլել ենք, ոչ կեղծել ենք, մենք այստեղ ենք, որովհետեւ մենք ստացել ենք ընտրողի քվեն։ Այսքանով։ Շնորհակալություն։